Իզաբելա Աբգարյան, Տիկին Աբգարյան, խնդրեմ։ Պարոն Սարգսյան, Երևանի քաղաքապետարանը գնման հայտ է ներկայացրել 13.5 միլիոն դրամով մարդատար ավտոմեքենա են ուզում ձեր բերեն։ Ես ուզում էի հարցնել դեր արդյոք դա ծառայողական մեքենա է մեկ անձի համար եւ ինչպես ում համար է այդ մեքենան ձեռք բերվում, հա 13.5 միլիոն դրամով, ինչպես նաեւ կխնդրեի ձեզ հիմնավորել գնման հրատապությունը եւ անհրաժեշտությունը։ Ուզում հասկանամ հրատապությունը անհրաժեշտությունը ինչ է, այդ ընթացակարգով ամրցույթը հայտարարվել, դրա համար եք ասում, թե այդ ընթացակարգը, հրատապ ընթացակարգով ամրցույթը հայտարարված, թե պարզապես ուզում եք իմանալ, թե ինչ է ձեր հասկանամ ինչու համար հենց հիմա մենք ձեռք ենք բերում այդքան մեծ գումարով մարդատար մեքենա։ Շատ բարի, գումարի մեծությունը կարծում եմ տեխնիկական պայմանների հետ է կապված, բայց ընդհանուր առմամբ ունենք հետևյալ խնդիրը Երևան համայնքում, քաղաքապետարանում մենք ունենք բազմաթիվ ավտոմեքենաներ, որոնց վրա մենք ամեն տարի ծախս ենք իրականացնում, եւ կան ավտոմեքենաներ, որ այդ ծախսը նպատակահարմար չի։ Եթե ամեն տարի մի ավտոմեքենայի վրա պայմանական 2 միլիոն դրամի ծախս ենք անում, 1.5 միլիոն ծախս ենք անում, եւ այդ ավտոմեքենայի տարիքը 10 տարի է, այդ նշանակում է, որ մենք կարանք ձեռք բերենք նոր ավտոմեքենա եւ այդ նոր ավտոմեքենաների շրջանակներում ծախսը ավելի քիչ լինի։ Եթե չեմ սխալվում, այդ ավտոմեքենան նույնիսկ էլեկտրական ավտոմեքենա պետքա լինի ձեռք բերման, կոնկրետ անձի հետ կապված, կոնկրետ ինչ-որ մեկի համար չենք ձեռք բերում այդ ավտոմեքենան։ Երևան, գիտեք, ավտոմեքենաները քաղաքապետարանի անվանպ է լինում, այնուհետև այդ ավտոմեքենաները բաշխում է տարբեր վարչությունների կամ տարբեր ծառայությունների, որոնք իրականացնում են համապատասխան աշխատանքը։ Գիտեք, Երևան համայնքը բավական մեծ է, եթե չեմ սխալվում, մենք 100-ից մի փոքր ավելի, 101-102 ավտոմեքենա ունենք, բայց այդ ավտոմեքենաների անհրաժեշտությունը Երևան համայնքին անհրաժեշտ է որպես այդպիսին, քանի որ մեր գործը, ինչպես գիտեք, արդեն որպես ավականու անդամ, բավականին հարցեր կան, որը հրատապ լուծման անհրաժեշտության պայման կա։ Այդ դրաշրջանակներում օգտագործում են այդ ավտոմեքենաները։ Մենք մոտեցում ունենք, որ մեր ավտոմեքենաների պարկը պետք է թարմացնենք, դրա մասով հիմա վերլուծությունը իրականացում աշխատակազմի կողմից, այդ վերլուծությունը, երբ որ ամբողջությամբ իրականացվի, նաև կներկայացնենք բոլոր խմբակցություններին և համատեղ որոշում կկայացնենք, բայց իմ մոտեցումն է, որ պետք է մենք ավտոմեքենաները փոփոխենք, քանի որ այն ծախսը, որ հիմա իրականացնում ենք ավտոմեքենաների վրա, դիզվառելիքի վրա, սպասարկման վրա, բավական ավելի թանկ են, քան մենք ձեռք ենք բերում այդ ավտոմեքենան, և պետք է փուլային այդ փոփոխությունները իրականացնենք։ Այսքանը։